3։ Եթե 4-րդ անգամ նույն մեքենան հայտնվի Գյումրիի փողոցների փոսերում, ապա վարորդը կունենա ֆինանսական լուրջ խնդիրներ։ Հայաստանի երկրորդ խոշոր քաղաքը Գյումրին իր գեղեցիկ ու տեսարժան վայրերից զատ ունի նաև բազում խնդիրներ, որոնք դարձել են գյումրեցիների համար պատուհաս։ Դրանցից մեկն էլ Գյումրիի փողոցներում առաջացած փոսերն են, որոնք գյումրեցիների, մանավանդ վարորդների համար անլուծելի խնդիրներ են թվում։ Բավական է մի փոքր շեղվել կենտրոնական փողոցներից ու կհայտնվես ավերակներում։ Հնի վրա արված նոր ասֆալտը անձրևների և ձյան հետևանքով մի քանի ամսում մաշվել է ու առաջացրել էլ ավելի խոր փոսեր։ 2018 թվականից հետո քաղաքում երկրորդ թիմ ընտրությունն է կազմակերպվում։ Այս տարիներին բոլոր թեկնածուները խոստացել են լուծել փոսերի խնդիրը, բայց փլավքամիջի շեսնող փողոցներում ոչինչ չի փոխվել։ Իսկ գյումրեցիները հոգնել են նախընտրական սին խոստումներից, ասում են, բոլոր խոստումները ցնդում են այն պահին, երբ թեկնածուն հասնում է քաղաքապետի աթոռին։ Հոսերը ինքան շատ են, որ հենց Ղանդիլյան փողոցը նայեք մի հատ, Սևյան փողոցը նկատ ունիմ կայանամերձ հրաբարակով, բարձրացեք, դեռ նայեք, անտանելի վիճակ է սա։ Չաշված երկրորդականները, բագերը անտանուր վատ է։ Կենտրոնական միջի լավ է, մստերը սա կարողանդ է։ Ուզում չի ստացել չի։ Գյումրիի քաղաքապետարանից փորձեցինք պարզել, թե 2024-2025 թվականների համար որքան գումար է նախատեսվել ասֆալտապատման համար, սակայն մեզ հորդորեցին գրավոր հարցում ուղարկել։ Հույսը կորցրած գյումրեցիների մի մասը ոչ նախորդ իշխանությունից է գոհ, ոչ ներկա, իսկ նոր ընտրվող քաղաքապետից ակնկալում է լինել խոստումների տերը։ Սադամ Ակարյան, Էդիկ Մալաքյան, Գառնիկ Նահապետյան, Գյումրիից ABC Media։